Ժողովուրդ ջան, բարի լույս, ոնց եք, հուսով եմ բոլորդ լավ եք, ես էլ եմ լավ, օրը կիրակի է, մեր մոտ, կիրակին համատեղվում է նաև տոնական օրվա հետ, այսօր աշուտի ծննդյան օրն է, ու ես, քանի որ երեկ աշխատում էի, առավոտ շուտ գնացել եմ, 7:30 գնացի, իրիկունը ժամը 7-ի մոտերը նոր եկել եմ, ավելի ժամեր եմ աշխատել, դրա համար այդքան երկար, շատ հոգնած էի, երեկ ոչ մի բան չեմ արել, հիմա մտածեցի արագ տորտ սարքեմ, տորտը արդեն բիսկվիտը թխել եմ, այսպես պուճուրիկ բիսկվիտ, հիմա պետք է զարդարեմ, իհարկե շատ ամենապարզ, ամենահասարակ ձևով պետք է անեմ, որովհետև ժամանակ չունեմ իրոք։ Արագ սա մի հատ սիրում բան տորտի կստանամ, կրեմն էլ եմ արդեն պատրաստել, տեսեք ինչ լավ պինդ կրեմ եմ պատրաստել, սերուցքով ու մասկարպոնեով, քանի որ խտացրած կաթ չունի, մի փոքր ոչ է շաքարի փոշել չուզեցի, ժամանակ չունեի անելու, արագ բանավա, մի փոքր շաքարավազ եմ գցել, սերուցքը շաքարավազի հետ լավ հարել եմ, այսպես պնդացել է, մի փոքր մասկարպոնե եմ ավելացրել ու այսպիսի սիրուն կրեմ եմ ստացել ու զարդարելու համար էլ, դե 3 տանը չէի, որ լավ նախապատրաստվեի, բան եմ արել, այսինքն մենակ 3 չէ, նախորդ օրերին էլ սառած հատապտուղներ եմ հանել, այստեղ ունեմ մորի սառած կամ ազնվամորի, այստեղ էլ սև հաղարջ ունեմ։ Հիմա ուզում եմ միասին զարդարենք։ Ուրեմն սա պետք է 2,5 բաժանեմ, բիսկվիտն էլ սովորական, ուրեմն լավ է բարձրացել, դեռ լավ չի սառել, մինչև կիսեմ 2 մասի թողնեմ մի քիչ կսառի, սովորական բիսկվիտ է, 5 ձվով եմ սարքել, դեղնուցները առանձնացրել եմ, նախ 5 սպիտակուցը, ձվի 5 սպիտակուցը աչքաչափով եմ ամեն ջարել, շաքարավազի հետ հարել եմ, մի փոքր փխրեցուցիչ եմ լցրել, մի փոքր աղ եմ ավելացրել, այդպես լավ բեզ եմ ստացել, հետո դեղնուցները հատ-հատ ավելացրել եմ ու աչքաչափով ալյուր եմ լցրել, ալյուր անպայման մաղով անցկացրել, նոր եմ լցրել, որպեսզի թթվասնով հարստանա ու մոտավորապես 30 րոպեի չափ այդպես 180 աստիճանի տակ թխել եմ։ Հիմա ինչ որ է, այս փոքրիկ տորտիկը դիտալուրյալ եմ փոքր սարքել, որովհետև ուտող չկա այդպես, Աշոտին ասել եմ դու պետք է ուտես։ Այսպես սիրելիներս, երբ մի փոքր կամերան իջացնեմ, համ էլ կնայեք ինչ եմ անում, համ էլ կզրուցենք։ Հիմա ես ուրեմն ակնոցներս դնեմ ու անցնեմ առաջ։ Նախ ուզում եմ կիսել 2 մասի բաժանել, ամեն ինչ աչքաչափով այսօր, ամեն ինչ։ Ուր էի կորել մի քանի օր չկա, ժամանակ չունեի, որ նկարեմ, աշխատում էի։ Երեկ էլ շաբաթ օրը այնքան շատ մարդ կար, ոնց որ զուգադիպել էր այս Ռամադան տոնը մուսուլմանների ավարտվում է, երևի 3 էր հենց վերջին օրը, ու իրար համար նվերներ են գնում, այն ինչքան մարդ կար մեր խանութում, ես չգիտեմ ոնց ասեմ, որ պատկերացնեք, չգիտեմ, շատ մարդ կար, շատ ծանրաբեռնված էր, այսպես իրելիներս կիսեմ մի քանի րոպե, մինչև կզրուցենք, սա մի քիչ էլ կհովանա, ոչինչ որ հավասար չափերի չեմ արել, կարելիանա 3-րդ մասի բաժանել, բայց իրոք չեմ ուզում այսպես ծանրացնել, էլի, արագ ուզում եմ մի հատ տորտիկ ստանամ։ Մի քիչ կամերան բարձրացնեմ զրուցենք, մինչև սա կհովանա։ Այդպես շատ ծանրաբեռնված առավոտ 9-ից կասա եմ կանգնել, կասա եմ արել մինչև ժամը 5-ը։ Իհարկե մի ժամ պաուզա ունեի, այդ ընթացքում էլ հետս ուտելիք էի տարել, ընդմիջման համար կերա ու լավ էր, այնտեղ ապարատը աշխատում էր, կապուչինո եմ հանել խմել ապարատից 30 ցենտ արժում էր մոտ, մեզ համար էլի։ Ու կես ժամն էլ վերջի, կես ժամում այդ ամեն ինչը հասցրել եմ, արել եմ ու կես ժամ էլ իջա խանութ, ասեցի Աշոտի համար նվերներ նայեմ։ Չեմ էլ հասցրել դա նկարեմ ձեզ ցույց տամ, բայց որ փաթեթավորումը բացենք, այն ժամանակ ցույց կտամ, ինչ էի արել։ Մի քանի բան վերցրել եմ, մի քանի բան նախորդ օրն էի գնացել
հետը նայում եմ հաշուտը չի լսում, որովհետև նվերները դեռ չենք տվել։ Մենակ շնորհավորել ենք, նվերները դեռ չենք տվել։ Ասում եմ, ես չեմ սիրում, որ նվեր եմ ստանում, բայց դե այ քեզ բան ծնունդ առած նվեր կլինի։ Ասում եմ, հեչ ինչ չես քաշել, ես շատ եմ սիրում, որ նվերներ եմ ստանում, ու շատ եմ սիրում, որ նվերներ եմ տալիս։ Պես մի քանի բան արդեն երկու բան նախորդ օրն էի առել ուրիշ խանութից, երեք ասեցի, ինչ որ ուզում էի, այսինքն ուզում էի կոստյում էի ուզում, չգտա այն ինչ որ իրան հարմար էր կամ իրան դուր կգար արդեն գիտեմ իր ճաշակը, բաճկոն էի ուզում, հիմիկվա այս սեզոնի համար ունի կապույտ գույնի, մտածում էի ավելի ուրիշ, մեր խանութում շատ սիրունը կար, բայց իր չափսը չկար, իր ռազմերը չկար, էքստրա սմոլներ, բայց իրան գոնե մեդիում լարջ էր պետք, ասեցի, արդեն տանը իր կոստյումը հագել փորձել էի, ասի այդ չափով կարնեմ որ լինի, այն էլ չկար, ափսոս, ասեցի լավ, ոչինչ, ուրիշ բաճկոն վերցրի, ինչ որ առել ենք նվերներ ցույց կտամ բացելուց հետո։ Այդպես ընդմիջման այդ 30 րոպեն էլ դրան հատկացրի, հետո ընթացքում տեսա, որ շատ սիրուն կոստյումներ ենք ստացել մեր խանութում, ասի դե լավ, Աշոտի ծնունդն է, իրան նվեր եմ առնում, դրա արդիվ, Աշոտի ծնունդի արդիվ, մի հատ էլ ինձ նվեր առնեմ, ինքը հաստատ ուրախ կլինի դրանից, մի հատ էլ իմ համար առա, ու այդպես իրիկուն հոգնած եկատուներ ժամանակ չկար, հոգնած էի, ուղղակի հանգստանալ էի ուզում, ոչ նկարել էի ուզում, ոչ մի բան, պատկերացրեք ժամը 8-ից հետո արդեն գնացել պարկել եմ, այդքան հոգնած էի։ Տարբեր ձևի մարդկանց հետ ենք աշխատում, ընդհանրապես սպասարկման ոլորտում աշխատելը հեշտ չի, տարբեր տեսակի մարդիկ են հանդիպում, մեկ-մեկ արդեն ոնց որ համբերությունը չի հերիքում, շատ դժվար մարդիկ են պատահում։ Ինչևէ, կարճ ժամանակ բաժին եղա, իջա մեր բաժնում, ոնց որ հաճախորդը բան էր վերցրել, որ վճարեր, ուզում էր գներ, այդպես աղջիկ երեխայի համար 5 տարեկանի բաներ, ժակետներ ու հետ էլ շորցիկ։ Այս խեղճ մարդը բերել է, մենակ ժակետն է, շորցիկը չկա, բայց 16 եվրո արժի։ Ասում եմ, գիտեք, այս 2 կտորը արժի իրար հետ 16 եվրո, շորցիկ էլ պետք է լինի։ Ասում է, չգիտեմ, ասում է, ես էլ ընդեղ չեմ գնա, ուր գնա խեղճ մարդը, այդքան մարդկային հոծ բազմության մեջ ով է ուզում գնա։ Ասի ես կգնամ նայեմ, հա ասեց, հա ինչ կլինի։ Աղջիկներն էլ հետը փոքր սպասում են, դե ուրախացել են, չէ, նոր բան պետք է պապան իրանց համար գնի։ Այդպես գնացի, փորձեցի գնամ գտնեմ այդ շորը, որտեղ որ այդ մարդը վերցրել էր այդպես կիսատ, ոչ լիարժեք։ Գնացի մի կերպ գտա ու ընթացքում հենց այդ պահին էլի մի զույգ հանդիպեց, ես չգիտեմ ինչ ազգ էին, բայց ենթադրում եմ, որ կարող է Աֆղանստանից լինեին, ջահել էին, երևի 30 տարեկան չէին լինի, ջահել էին երկուսն էլ, կինը գլխաշորով, այսպես խեղճ ու կրակ, հագնված, ամուսինը մի քիչ հոլանդերեն էր խոսում, ինչ կլինի, այսպես շատ բան դեմքի արտահայտությամբ, ես շտապում եմ, այդ տղան կանգնացեց, ինչ կլինի, խնդրում եմ, ասում է, մի հատ օգնեք էլի, ասի հա ասեք, ասում է, բանա, պետք է ասում է, նոր ծնված երեխայի համար բաներ ենք ուզում, նվերներ, շորեր ենք ուզում, ասի ինչ կոնկրետ, մայկա, շորցիկ, ինչ եք ուզում, փաստորեն երկուսից էլ ուզում էին, ասի եկեք, ցույց եմ տալիս սեղանը, ասում եմ այստեղ է, մի հատ դուրս ծածկեմ քամին բան անում, աղմկանի, ցույց տվեցի սեղանը բեյբիների համար, մենակ բեյբիներ չի, 0 ամսականից մինչև 3 տարեկանի համար այդ սեղանի վրա դրված են, համ շորցիկներ, համ մայկաներ, ասում էստեղ է, կարակ նայեք, հետ ցույց եմ տալիս, թե որ գույնի ստիկերը վրան կպցրած, բանի 0-ից 3 ամսականների համար է, փաստորեն այս տղան կինն էլ առավել եւս ոչ թվերն են ճանաչում, ոչ բան, ասում եմ նայեք էստեղ գրված է 0-ից 3, ինքը բան չհասկացավ, ասում է, բա ինչ արժի, դրա տակ էլ գիտնա գրած, ցույց եմ տալիս, ասում եմ, իդեպ շատ էժան է, 1.80 արժեր, 2.30 արժեր, ասում եմ, էսա գինը, զարմացա որ չի տեսնում, էլի, ասում եմ, էսա գինը, 1.80 արժի, ինքը նայում է, բայց չի հասկանում, վերջը ասում է, ինչ կլինի, դուք օգնեք, էլի, դուք օգնեք, ասում է, բանա, համ աղջիկ երեխայի համար, համ տղա երեխայի համար, ասում է, շորցիկ մայկա է պետք, տեսա հնար չկա, արագ օգնել եմ, իդեպ ասեմ, ճաշակներն էլ այդպես բան չէր, որովհետև ցույց եմ տալիս, ես արագ գտնում եմ այդ ռազմերները, որ ցույց տամ, այնտեղ հաճախորդը սպասում է,
ինքը չեն ասում թե ընդհանրենք հա բայց դրա հետ չի սազի ես այդ ժամանակ չունեմ այդ խառը մեծ սեղանի վրա որ գտնեմ ասեմ այս էր այդ սիրուն այս ամեն իհարկե ամեն ինչ սիրուն է բայց թե որպեսզի ավելի իրար հետ այսպես ներդաշնակ լինեն էլի գտա համ տղա երեխայի համար սրոյից 3 ամսական 2-4-իկ 2 մայկա համ աղջիկ երեխայի համար որտեվ այս տղան էլ չէր ճանաչում թվերը կինը առավել ևս կինը ձայնը կտրած այդպես լուրս պես կանգնել էր այդ տղան էլ ինչ որ հարցնում էր ինչ որ ընտրեցի տվեցի իրանք էդ էլ ուզեցին շատ գոհ շնորհակալ եղան գնացին ես էլ գնացի հասա իմ հաճախորդին նա էլ այնտեղ շատ գոհ շնորհակալ եղավ որ գտել եմ այդ շորի երկրորդ մասը 16 եվրո իհարկե կիսատ մենք չենք վաճառում ասենք որ ենթադրենք քներ այդ մեկը ինքը խաբվեր չէ մենք կիսատ չէինք էլ վաճառի պարտադիր պետքա կոմպլեկտ լիներ մենք ասում ենք որ ենթադրենք բոդիներ են առնում մեջի 7 հատա 11 եվրո ասենք եթե մեկը պակաս է իրանք գալիս են որ դա դե իրանք չեն տեսնում որ պակաս է ուշադիր չեն լինում ասում ենք չէ այդպես չեն կարող վաճառենք սա կոմպլեկտ չի պետքա մի հատ էլ պետքա լինի կամ շատ այդպես պատահում իրանք շատ շնորհակալ են լինում դա իհարկե դա պարտավոր ենք մենք անենք էլի ոչ թե լավություն ենք անում դա մեր գործն է պարտավոր ենք անել այդպես սիրելիներս թողնենք բիսկվիտը մի քիչ էլ սառի ահա ոնց որ արդեն սառել է հիմա միացնենք շերտերը այս իմ լավ կրեմը այսպես ես չեմ սիրում որ բիսկվիտի վրա բան են լցնում թրջում են էլ ինչ որ բանով այդպես չեմ սիրում դրա համար հենց այսպես ուղղակի այսպես կրեմը քսելու եմ ինքան էլ շատ կրեմ եմ արել բայց լցնելու եմ ամանի մեջ թողնեմ մի հատ էլ առանձին նորից տող կթխեմ այսպես պետքա բոլոր կողմերից ես շոկոլադի տող չեմ սիրում ու ընդհանրապես չեմ էլ թխում ճիշտն ասած պետքա տեղափոխեի սրա վրա մոռացա ժողովուրդ ջան պետքա տեղափոխեի սրա վրա որ ավելի հեշտ հետո աշխատեի այսպես հարցրել էի հարևաններ ունենք թե չէ, բա ոնց ունենք այս երկար շարքով տներ են ինչքան հարևաններ ունենք, բայց եթե նկատի ունենք հարևաններ, որ շփվենք, այդպես չէ, ժողովուրդ ջան, այդպես չի, այստեղ հարևանություն անել չկա։ Եթե գործով ասենք իրար տեսնենք, չգիտեմ, ենթադրենք հարևանի պատվերը մեզ տան, մենք զանգը տալիս իրանց ենք տալիս կամ հակառակը կամ դրսում իրար տեսնում բարևում ենք, կարող հարցենք ոնց եք լավ եք, այսպես ու վերջ։ Տարբեր ազգեր են, մեր նման հարևանություն չի էլի։ Այդ ձևը, այստեղի հարևանությունը հեռախոսի զանգերը շուտի չեն դադարում, զանգում է շնորհավորում։ Մեր գործադուլները շարունակվում են, բայց վաղը ամսի 31-ին արդեն վերջին օրն է համազգային գործադուլ դպրոցներով, բաներով մասնակցելու են։ Տեսնենք կհասնեն մի բանի, այս թոշակների բանի պահով։ Այդպես ինչ ձևի մարդ ասես կա, գալիս են, ամուսիններով գալիս են, գնումներ են արել մի բանի մեջ, զամբյուղի, առանձնացնում են ամուսինը իրաննա վճարում, կինն էլ իրաննա վճարում։ Գալիս են մայր ու աղջիկ, երեք օրինակ մայր ու աղջիկ էի, աղջիկն էր ոնց որ բաներ վերցել գնել իր համար, ուզում էր վճարել, նայեց դրամապանակը մոտիկ չի։ Մանա գալիս, խառնվեց իրար չկա։ Մորն ասում է ասում կարաս քո քարտը տաս վճարեմ, իմը չեմ գտնում, մայրը մի հատ էլ էսպես փնթփնտաց, աղջկա վրա խոսաց, նոր քարտը տվեց։ Ասում եմ ինչ բանա չէ սրանց մոտ։ Մի բան էլ եղավ, այսպես, սրանք ոնց որ քույր ու եղբայր էին ու հետ էլ ուրիշ ազգ էին, էլի բելգիացի չէին։ Այդ տղայի համար մի 16 տարեկան տղա կներ, հայկաներ էին վերնաշապիկ, բա։ Ուրեմն արդեն ես հաշվում եմ, այդ կասայի մոտ դրված է նաև
ծամոններ, այս տղան մի հատ ծամոն վերցրեց, դրեց իրանց գնումների հետ, որ դա էլ հաշվեմ, քույրը չթողեց, հետ վերցրեց այդ ծամոնը տեղը դրեց, 1.80 արժի, վայ, սիրտս ոնց ասեմ, չգիտեմ, ոնց ասեմ, սիրտս ցաված ուղակի, ես պատկերացրի, որ ենթադրենք ես լինեի, էլի, ու այդ առևտրի մեջ նաև ամառային գլխարկ կար, մի հատ, այս քույրը ասեց, ես էլ ես վերցրել, տղան խեղճ ու կրակ, այսպես մի ձևի ասեց, հա, ու հետո փոխեցին իրանց լեզվով էին խոսում, բան, այս աղջիկը ասեց, այս չէ, չհաշվեք ես, ինձ ասեց, այդ դրեց մի կողմ չուզեց, վայ, ոնց ազդեց իմ վրա, ոնց ազդեց, ես չգիտեմ էլի, կամ ես եմ շատ խղճով, կամ էլ իրոք ճիշտ չէր էլի, խեղճ երեխին, խեղճ տղայի այդ մի գլխարկը կամ այդ մի ծամոնը չվերցրին, չվերցրեց քույրը, Էնպես որ ինձ եւ իմ արտասես կա, այսպես սիրելիներս, նայեք, արագ տեսնում եք, չէ տնական արագ տորտ, հատապտուղներից մեջը կլսնեմ, այսպես կմանրեմ ու կլսնեմ։ Հարցրել էիք բանի մասին, քաղաքացիություն քանի տարի հետո են ստանում, հարցրել էիք 7 տարի հետո է, չէ 5 տարի հետո են ստանում, բայց ճիշտն ասած այդ հարցին էլի հարց կար, քաղաքացիության հետ կապված, ուզում եմ առանձին ոնց որ դրան նվիրեմ մի հատ տեսանյութ, որ ամեն ինչ ասեմ քաղաքացիության մասին, որովհետև տեսնում եմ տարբեր երկրներում ոնց որ ուրիշ ձև է, էլի ավելի դժվար է, քան թե այստեղ, ուզում եմ դրա համար առանձին, այսպես ասած, հաղորդում պատրաստեմ։ Մի քանի հատ էլ սրանից կլցնեմ, այսպես մեջը։ Մնացածը շատ կա սարսախցիկում, բայց այսքան հանել եմ հերիքա, որտեղ փոքր տորթ եմ էլի սարքում, ով պետք է ուտի, չգիտեմ, կարող է, չգիտեմ, Աշոտին ասել եմ, Աշոտ դու ես ուտելու տորթը։ Այսպես, հիմա մյուսը դնեմ, այսպես։ Սրա վրա էլ կսեմ կրեմը, եղանակն էլ այսպես մի ձևի խառն է, մի քիչ ցածր է ջերմաստիճանը այսօր, երևի 13-14 աստիճան, արևը որ դուրս է գալիս տաք է լինում, որ կորում է մի քիչ ցրտուկ է։ Աշոտը 66 տարեկան դառավ։ Ինը տարի է մեծ ինձանից ի դեպ։ 9 տարի։ Երբ որ մենք ամուսնացանք, այն ժամանակ մի քիչ բաներ էլի, տարբերությունը շատ բաներ էլի, 9 տարի մեծ։ Հիմա ոնց որ այդքան էլ հաշվի չեն առնում էլի, այդքան մեծ տարիքային տարբերությանը։ Ռուսական խանութ պետք է գնացվի։ Իհարկե այստեղ խտացրած կաթ բանում էլ կա, Ալբերտի սուպերմարկետ ունենք, այդտեղ էլ կա խտացրած կաթ, բայց բանում մենակ սպիտակն է, պետք է առնել եփել։ Մարդը որ ժամանակ չի ունենում, արդեն ամեն ինչը հաշվի է էլի առնում, ժամանակ խնայելու համար։ Մի քիչ կուխեմ։ Մնաց որ թոշակի գնամ, այն ժամանակ գնամ տորթեր թխել սովորեմ։ Ես իհարկե գոհ եմ, որ ասում եմ յոլա տանում եմ, անում եմ, բայց այս վերջի տարիներ միշտ ես եմ անում, բայց ուղղակի զուտ իմ իմանալու համար ուզում եմ էլի սովորեմ։ Մի անգամ գրանցվել էի, բայց գրանցվեցի, պետքա համարյա 6-7 ամիս սպասեի, որ այդ դասերը սկսվեին, Գենտում էի դեպ գրանցվել, հետո այդ ընթացքում, որ մենք մեր ոնց որ քաղաքը տեղափոխվեցինք ուրիշ քաղաք, այս տունն առանք, այս քաղաք եկանք, Գենտից հեռացանք, իմ համար շատ էր դժվարանալու, իբր քիչ էր այնտեղ աշխատում էի, մի հատ էլ
գնայի այս բաներին էլի դասերին գնայի դրա համար չեղյալ արեցի այս մեկը դա էլ կանեմ որովհետև ես սիրում եմ նպատակներ դնեմ ու անպայման հասնեմ դրանց ու անում եմ էլի այն ժամանակները որ դեռ Facebook ունեի հիշում եմ մի հատ խումբ կար կանայք էին այնտեղ ոնց որ գրում կանանց խումբեր էլի մի անգամ մի աղջիկ գրելա 30 քանի տարեկան է ու այնտեղ խորհուրդ է հարցնում որ ուշ է որ ինքը գնա չգիտեմ ինչ սովորի չեմ հիշում ինչ սովորի ես ուղղակի զարմացա մտածում եմ այ քեզ մտածելակերպ 30 քանի տարեկան հարցնում է ուշ է որ գնամ սովորեմ ես ինչ բանը 50 շուտով 60 մի քանի տարուց 60 տարեկան կլինեմ բայց ես միշտ սիրում եմ սովորեմ ո՞ց թե ուշ է երբեք ուշ չի քանի ապրում ենք պետք է սովորենք եթե չսովորենք եթե նպատակ չունենանք կյանքը հետաքրքրություն կունենա չէ պետք է միշտ սովորենք եթե մարդը նպատակ չունենա առավոտյան տեղից չի ուզենա վեր կենա համաձայն եք ժողովուրդ ջան պետք է նպատակ ունենաս քանի որ շատ ժամանակ չունենք, այսպես սիրուն, ամենահասարակ, ամենահեշտ ձևով, այսպես սիրուն շարում եմ հատապտուղները վրան, Աշոտին զանգել շնորհավորում են, իր ձայնն այդպես լսվում, խառը այսպես դնում եմ, ուզում եմ մի անգամից այսպես ամբողջությամբ դնել, հիմա այս ազնվամորին էլ կշարեմ, որ գույները սիրուն լինի, կիվի լիներ, կարել էր կիվի էլ կտրատել դնել կամ բանի, նանայի տերևներ լինեն, բայց չկա ոչինչ, այսպես կդնենք, թութերն էլ այսպես կլսնեմ, թող կողքերից իշնի, այսպես, այսպես, սիրուն ձև տալու համար, ամբողջ լսնելու տեղ չկա, մի քիչ էլ այս գույնը, որ այսպես համադրեմ էլի, այսպիսի տորթիկ ստացա, դեղին գույն իհարկե ունեմ, աբլիպիխա, բայց աբլիպիխան լավ չի լինի վրան կորիզներով ուտելն էլ հարմար չի լինի, կանաչ գույն էլ դե չկա կիվի, ոչինչ, ինձ թվում է, որպես արագ տորթ վատ չի, ծածկեմ դնեմ սառները, լողանալու փրփուրը 95% վեգան, բնական այսինքն, միշտ մեծերն եմ գնում, բայց այս անգամ ես փոքրը վերցրի մաշկը խոնավացնող հոտնել, դե բնականաբար կոկոսի հոտով, այս փրփուրը գերչակի յուղ եմ վերցրել 100% անոց բնական, տարբեր բաների համար էր ինձ պետք, թե դեմքի մաշկի, թե ձեռքերի մաշկի, ընդհանրապես գերչակի յուղը մազերի համար ու վերցրել եմ 92%-անոց ալոե վերա դեմքի, ձեռքերի, ամբողջ մարմնի համար մի րոպե բացեմ այս կափարիչը պետք է հանվի, ծածկացա վրան, գելի տեսքով ժել, անուշ մեղմ բույր ունի, փափլիկ ու համեղ փուլկիներ եմ պատրաստում,
Տաք կաթի վրա ավելացնում եմ շաքարավազ, մի փոքր աղ ու խմորիչը։ Լավ խառնում եմ, մինչև խմորիչը կլուծվի ամբողջությամբ։ Հետո ավելացնում եմ վանիլին ու ալյուր։ Ալյուրը այդպես աչքաչափով եմ լցրել, բայց մոտավորապես կլինի 750, համարյա 800 գրամ ընդհանուր։ Քիչ եմ խառնել, որ զգամ ինչքան է պետք։ Հետո կամ սենյակային ջերմաստիճանի կամ իմ դեպքում ես կարագը հալածրել եմ, հալած կարագ եմ ավելացրել ու պետքա հունձեմ։ Ստացվում է ձեռքերին կպչող խմոր։ Դրանով է պայմանավորված այդ լավ տեքստուրան բուլկիների ու թողնելու եմ, որ բարձրանա։ Մոտավորապես 2 ժամ բարձրացավ, մի քիչ ցուրտ էր դրա համար։ 2 ժամ հետո նայեք այսպիսի լավ բարձր խմոր ունեմ։ Ձեռքերիս ու սեղանի մակերեսին մի փոքր ձիթապտղի ձեթ եմ քսում ու պետքա բաժանեմ մասերի, կախված նրանից, թե ինչ չափի բուլկիներ եք ուզում, այդ չափի էլ կիսեք։ Ես մի քիչ խոշոր բուլկիներ եմ ուզում անեմ, դրա համար ավելի մեծ մասերի եմ բաժանում։ Հետո արդեն այս կիսած մասերը ձեռքով բացում եմ այսպես ու ծալում եմ ու հետո պետքա կլորացնեմ, գունդ սարքեմ, արդեն բուլկիի տեսք տամ։ Երբ որ ձեռքերը ձեթոտում եք, շատ հանգիստ խմորի հետ կարողանում եք աշխատել։ Այսպես կլորացնում եմ ու հերթով արդեն դասավորում եմ տապակի վրա, որպեսզի միանգամից ջեռոց դնեմ։ Հետո ջեռոցը միացրել եմ 180 աստիճան, որ տաքանա։ Այսպես պատրաստում եմ իմ բուլկիները։ Տապակի վրա էլ թողնելու եմ մի 20-25 րոպե բարձրանա, ձվի դեղնուցին խառնում եմ մի փոքր կաթ ու քսում եմ արդեն բարձրացած գնդերի վրա։ Եթե մի քիչ անհավասարաչափ են ստացվում գնդերը, դա խնդիր չի, կարծում եմ, դրանից համը չի փոխվում։ Հետո վրան քունջութ եմ ցանում։ Այսպես բոլորը պատրաստ է արդեն ու տեղափոխում եմ ջեռոց, մոտավորապես 30 րոպե թխվում է։ Տեսեք ինչ սիրուն բուլկիներ են ստացվել, փափլիկ, համեղ, ոնց որ են մեր մանկության տարիների բուլկիներից լինի։ Դեռ տաք է, պետքա թողնել սառի, ես տաք վիճակում եմ կիսում, բայց շատ լավ բուլկիներ են ստացվում։